աշխատանքով զբաղվի, այսպիսով քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք համաձայնական օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող արտարադրության նախարար Գրիգոր Մինասյան, համեցեք։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծ արգոփող նախագահ, հարգելի պատգամավորներ, ներկայացվող նախագծի նպատակը դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու եւ դատավորի լիազորությունները դադարեցնելու հարցերի վերաբերյալ բարձրագույն դատական խորհրդի որոշումների բողոքարկման իրավական հնարավորության նախատեսումն է։ Հատուկ ցանկանում եմ նշել, որ Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պայքարող պետությունների խմբի զեկույցներում եւ Վենետիկի հանձնաժողովի կարծիքներում բազմիցս կարևորվել է դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու որոշումները բողոքարկելու իրավական հնարավորություն նախատեսելու անհրաժեշտությունը։ Այսպես, օրինակ, ԳՌԵԿՕ-ն դեռևս 2015 թվականի գնահատման զեկույցում նշել է, որ կարևոր է, որ դատավորներն իրավունք ունենան կարգապահական պատասխանատվության որոշումները բողոքարկել, իսկ Հայաստանի վերաբերյալ 21 թվականի համապատասխանության միջանկյալ զեկույցում վերահաստատվել է իր մոտեցումը, որ դեռևս հնարավոր չէ բողոքարկել կարգապահական պատասխանատվության վերաբերյալ որոշումները, և եզրակացրել է, որ այս մասով իր հանձնարարականը դեռևս մնում է չկատարված։ Միևնույն ժամանակ դատական օրենսգրքի նախագծի վերաբերյալ 2017 թվականի կարծիքում Վենետիկի հանձնաժողովը նշել է, որ նախագիծը չի նախատեսում ԲԴԽ-ի կարգապահական վարույթներով որոշումները բողոքարկելու իրավունք։ 19 թվականի համատեղ կարծիքում Վենետիկի հանձնաժողովը կրկին շեշտադրել է, որ կարգապահական գործերով ԲԴԽ-ի որոշումները դատական կարգով բողոքարկելու հնարավորության բացակայության հարցը մնում է դեռևս չլուծված։ Ուստի, այս ամենը հաշվի առնելով, արտահանության նախարարության կողմից մշակվել է քննարկվող նախագիծը, որով սահմանվել են հետևյալ հիմնական կարգավորումները։ Ուրեմն, առաջինը, դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի քննությունը իրականացնելու է բարձրագույն դատական խորհրդի 4 անդամ ընդգրկվող կազմը։ Նշված կազմը յուրաքանչյուր կարգապահական վարույթով լինելու է տարբեր և ընդգրկելու է ինչպես դատավորների ընդհանուր ժողովի, այնպես էլ ԱԺ-ի կողմից ընտրված երկուական անդամներ։ Դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի մասին որոշման դեմ բերված բողոքի քննություն իրականացնելու է ԲԴԽ խորհուրդը տվյալ կարգապահական վարույթով դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի քննության կազմում չընդգրկված անդամների կազմով։ Հարգելի պատգամավորներ, ըստ էության ՄԻԵԴ-ի ֆորմատի հիման վրա երկպալատանի կազմեր են ձևավորվելու, 4 բարձրագույն դատական խորհրդի անդամից կազմված և 6, և եթե որևէ կողմ, թե վարույթ հարուցող, թե դատավոր դժգոհ լինի ստորին պալատի որոշումից, հնարավորություն է ընձեռվում բողոքարկել որոշումը։ Եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։ Հարցերի համար հերթագրում։ Հարցիկ Մինասյան, համեցեք։ Պարոն Մինասյան, սահմանադրության կարգավորումները համրագրում են, որ դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը ԲԴԽ-ի բացառիկ իրավասությունն է։ Հիմա, երբ որ դուք ԲԴԽ-ի այդ իրավասությունը բաղդատում եք երկու մասի, բաժանում եք երկու մասի, 4 օկանոց կազմ և 6 օկանոց կազմ, արդյոք ըստ ձեզ խնդիր չկա սահմանադրության այս նորմի հետ կապված, արդյոք Վենետիկի հանձնաժողովի եզրակացություն այս մասով ունենք, թե չունենք, և վերջապես երրորդը, այն ամենայնիվ, եթե ընդունվի այս կարգավորումը, արդյոք այս կարգավորումը ունենալու է նաև հետադարձ ուժ, այսինքն կիրառվելու է այն դատավորների նկատմամբ, որոնք ենթարկվել են կարգապահական պատասխանատվության և հնարավորություն չեն ունեցել բողոքարկման մեխանիզմը գործադրել։
Շնորհակալություն հարցի համար, վերջից կամ հետադարձություն բնականաբար չի նախատեսվում, քանի որ արդեն այդ որոշումները կայացված են, իսկ երկպալատանի սիստեմը ամբողջությամբ տեղավորվում է հենց սահմանադրության կարգավորման մեջ, քանի որ ամենակարևոր դրույթը, որ ամբողջ կազմով է քննվում, այսինքն երկպալատանի սիստեմը այնպես է նախատեսված, որ հավասարաչափ թե դատավորներն են ներգրավում, թե գիտնական անդամները և երկու պալատներում, այսինքն ստորին պալատում 4 դատավոր անդամ է, 2 դատավոր, 2 գիտնական և հետևաբար 6-ում էլ 3 երեքական, ինչ վերաբերում է Վենետիկի հանձնաժողովի հետ համաձայնեցմանը քննարկմանը, օգոստոսի 22-ին ուղարկել ենք Վենետիկի հանձնաժողով, հատուկ ընդգծվել է, որ ԵԽ-ի նախարարական կոմիտեի հանձնարարականին համահունչ է և ընկալվել է որպես փոխզիջումային, այսպես ասած, լուծում հաշվի առնելով մեր սահմանադրական կարգավորումները։ Եթե պատասխանը կա Վենետիկի հանձնաժողովի, խնդրեմ, որպեսզի նաև հրապարակեք դա, հատկապես մասնագիտական շրջանակները, որպեսզի կարողանան իրենց եզրակացությունները գալ, ինչ վերաբերում է հետադարձ ուժին, այնուամենայնիվ իրավունքի ընդլայնման հնարավորությունը ըստ նաև ձեր ներկայացրած մոտեցմամբ փաստորեն ստացվում, այսինքն դատավորը նոր հնարավորություն է ունենում, իրավունք է ստանում, իր իրավունքների պաշտպանության մեկ մեխանիզմ գործադրել։ Արդյոք այնուամենայնիվ չի քննարկվում հետադարձ ուժ տալու հնարավորությունը գոնե հայեցողության շրջանակներում, այսինքն կարգապահական պատասխանատվության ենթարկված անձի ցանկության հիման վրա, ոչ թե պարտադիր վերանայման ինստիտուտ, այլ ցանկության հիման վրա, ինչը հնարավորություն կտա նաև, եթե նորից եմ կրկնում, դա համահունչ է մեր սահմանադրական կարգավորումներին, նաև սահմանադրության շրջանակներում ապահովել անձի դատական պաշտպանության իրավունքի լիարժեք իրացման հնարավորությունը։ Բարոյին, այսան հետադարձությունը ինքնին անհնարին կլինի քննարկել, քանի որ ձեր նշած գործերը արդեն իսկ քննվել են ԲԴԽ-ի ողջ կազմով, այսինքն ԲԴԽ-ը ողջ կազմը, երբ որ քննել է տվյալ գործը, ինքը այլևս հնարավորություն չունի երկրորդ փուլով քննի նույն կազմով նույն գործը, իսկ այս տվյալ կարգավորումը հետևյալ մոդելն է ստեղծում, որ դու մի կազմով 4 հոգով քննում ես գործը, և եթե բողոքարկում ես, արդեն վերին պալատը 6 հոգին պետք է լինեն անպայմանային ԲԴԽ-ի անդամները, որոնք որ ստորին պալատի գործը չեն քննել։ Ինքնին գաղափարը լավն է, սակայն մեր սահմանադրական կարգավորումներով հնարավորություն չկա, որ դատավորը վերաքննի այն գործը, որ ինքը արդեն քննել է որպես ներքևի պալատ։ Շնորհակալություն։ Հարցերն ավարտվեցին, պարոն Մինասյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Արագի ձեկուցող Արեսակ Ջուլհակյան, համեցեք։ Մեծ արգո նախագահ, հարգարժան գործընկերներ, նախագծի հիմնական զեկուցողը ներկայացրեց մանրամասն նախագծի կարգավորումները, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ այս փոփոխությունը արվում է արձագանքելով Գրեկոյի շարունակական պահանջներին, որը խնդրահարույց է միշտ դիտարկել այն հանգամանքը, որ դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու բացառագույն դատական խորհրդի որոշումները, ինչպես նաեւ դատավորի լիազորությունը դադարեցնելու բացառագույն դատական խորհրդի որոշումները գործող կարգավորումներով ենթակա չեն բողոքարկման, և այս պահեդրությամբ այսպիսի լուծում ենք կարողացել գտնել հաշվի առնելով մեր սահմանադրա իրավական կարգավորումները, հետևաբար նույն հենց ԲԴԽ-ին ենք տալիս նաև բողոքների քննության իրավասությունը և պարտավորությունը։ Նախագիծը քննարկվել է ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովում, արժանացել դրական եզրակացության, և ես ձեզ նույնպես կոչեմ անում առաջին ընթերցման ընդունել նախագիծը, և կարող ենք մինչև երկրորդ ընթերցում ընկած ժամանակահատվածում, պարոն Մինասյանի հետ կունենանք առաջարկներ, եթե կարող ենք ավելի լավ լուծում գտնել համ բողոքարկումը ապահովելու, համ նաև սահմանադրա իրավական կարգավորումներին գործող համապատասխանելու, քննարկենք այդ հնարավոր լուծումը։ Այսքան, շնորհակալ եմ։ Հարցերի համար հերթագրում։
Armin ist ein առաջարկներից մեկն էլ վերաբերում է նրան, որ գործադիր իշխանությունի դեմս արտարադատության նախարարության դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու միջնորդությունը հարկ է վերանայել, այսինքն հնարավորին սահմանափակել այդ հնարավորություններն ու իրավունքները։ Ես կարաճարկեմ, որպեսզի, եթե պիտի ընդունվի առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ նաև այս հարցը քննարկման առարկա դարձնել, թե ի վերջո կառավարությունը այս ուղղությամբ ինչ քայլեր է անում, երբ է պատրաստվում նախարարությունը հրաժարվել իր այս Պարոն Մինասյան, դուք շատ կարևոր հարց եք բարձրացնում եւ իրապես Գրեկոն իր ռեկոմենդացիաներում նույնպես ասում է, որ հնարավորինս նվազագույնի է պետք հասցնել գործադիրի կողմից կարգապահական վարույթների հարուցումը։ Ինչևէ, ես չեմ կարծում, որ կոնկրետ այս նախագծի շրջանակներում դա պետք է քննարկվի, դա նույնպես դատական իշխանության առողջացման ուղված մի գործիք է եւ մենք պետք է քննարկենք, թե ինչ այլ գործիք մենք կարող ենք դա փոխարինել։ Չեմ կարծում, որ երկու շաբաթվա ընթացքում մենք կարողանանք արդյունավետ լուծում գտնել ձեր բարձրաձայնած հարցին, բայց ես նույնպես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում մենք պետք է աշխատենք եւ գտնենք համապատասխան ճիշտ լուծումը նաեւ այդ հարցի ուղղությամբ։ Մտքերի փոխանակության համար գրանցում։ Եզրափակիչ երիտասարդ